Ախ, էսի չկտրվում։ Բարև բոլորին, գտնվում եք Լյով Gaming ալիքի հերթական վիդեոյում։ Այսօր մեր ալիքում դուրս է գալիս ժողոս Minecraft, ավելի ճիշտ Minecraft Կորած ճշմարտությունը երկրորդ սեզոնի, երրորդ սեզոնի երկրորդ սերիան, Արյուն եւ Վրեժ այդ սերիալի էլի։ Լայքեր դնում եք բան, վստահ եմ սպասված է։ Ու այսօր ժողոս մի խոսքով այդ քննիչ Արամ Նալբանդյանը ինձ տեղավորել է այս տան մեջ, հենց լյուքս պլյուս տուն ա, լստե նայեք ինչ ասնի ունի, ճիշտ ասած իմ հետ հարևանն եմ ապրող, ինքն էլ է հարուստ, չէին կարա իրան գցեինք ուրիշ տեղ, բայց հաստատ վստահելի մարդ է, նենց որ այդ բանդիտների կոմից չի ու ինձ չի սպանի, ոնց որ անցած սերիայում էին ուզում, սենց կարանք դուրս գանք բակ խոսքի, ահա հեսա կակրազ ինքն էլ, բարև ձեզ, բարև ձեզ, լավ եք, այստեղ սենց, в общем, սենց սիրուն բակ կա, ահա ոնց որ Նալբանդյանն է եկավ, սենց հավես տունն է դասավորել, որ սենց պատսպարվեմ սե ժամանակավոր ժողոս, մինչև սաղ լավ լինի։ Մտեք, մտեք, կարա գաք ներս։ Բարև ձեզ։ Արմեն Նալբանդյան, ձեր որդը գտնող քննիչ, եթե իհարկե հիշում եք։ Հա, հիշում եմ։ Դուրաները ավարտեցիք։ Հա, նու, տենց է, հա։ Մի րոպե, այն պարոն Նալբանդյան, ուղղակի երեկ մեր հարևանի հետ գրազ էի խաղում, մի իզումրուդները տամ։ Բանը կռվել էի, էլի, հա։ Լավ, ախպերս հետո։ Պետք է կամ իր հախեսյան։ Ա, չէ, չէ, լավ է։ Ախպերս, ավելի լավ է ոչ թե ես քեզ բան տամ, այ պրոստը դու ինձ տուֆը դու, հա։ Ну, всё, ապրես, քեզ լինի։ Всё, ինքը Գագոն է, ծանոթացել եմ, ժողոս, մեր հարևանն է, ժամանակավոր էս տունն եմ ապրելու, ինքն մեր հարևանն է։ Որ ստե պատսպարվեմ, համ հավես տուն է, համ էլ տենց։ Բայց ժամանակավոր է, հա։ Դե հա, ժամանակավոր է, հա։ Ես քեզ հեսա գործի էլ եմ տեղավորել։ Ստե հենց էս տունը ժողոս բացահայտեցին, վերջ, էս տունը պիտի լքենք ու գնանք ուրիշ տեղ ապրենք, որովհետև այդ բանդիտները կոնկրետ ուզում են ինձ սպանեն ու ընկել են իմ հետևից, իսկ ես դե գիտեք, պիտի ամեն գնով է սաղ մնամ, որ այս գործը օգնեմ բացահայտել։ Համ էլ ուրիշի անունով է, դրա համար քեզ դժվար է գտնելը։ Հա, ուրիշի անունով է դզել։ Ու դե իրանց բոսն էլ չգիտեմ։ Օխ, բոսը չէ, էլի այդ բանդիտներից էլի տերը չգիտենք ով է, բայց դե Տիկոյին էլ դե կորել է ժողոս, Տիկոն չգիտենք ուր է։ Ահա, տզեց։ Գնացինք, գնացինք։ Մի խոսքով ժողոս, Տիկոն չգիտենք ուր է, կորել է բան, ես իրանց տեղյակ էլ չեմ։ Վերջում այդ ժայռն եմ հիշում ու վсё։ Ու հետո իրանից տեղյակ չեմ, բայց լավ կլիներ խոսքի լուր ունենայի իրանից, էլի բան չեմ հիշում ես։ Քշի, քշի, գնացինք, պարոն Նալբանդյան։ Օխ, տզեց։ Օխ, տզեց, պարկ կա, նայ, Հե, քանդեց։ Հասանք։ Լավ, լավ, գնացեք ես ոտքով, հա։ Էլ չկայնեք մի հատ էլ։ Հասել ես, հասել եք, պարոն Նալբանդյան։ Օ, բարև ձեզ, բարև, ասում եմ գյուղաց։ Բարև քաղաքացի։ Էտա, էտա։ Էս ինչ տեղ է ժողոս էլը։ Ա, էսի ֆուտբոլի դաշտն է, լավ, էսի իմացա, հիշեցի։ Բա ֆուտբոլ եկա, դառնանք ֆուտբոլիստ, հե։ Շտ, եմ քելում։ Ահա։ Վայ, արա, դզեց։ Բալիկ ջան, գնա մամայի հետևից։ Մենակ կորես էս քաղաքում լիքը վատ մարդիկ կա։ Ախպեր, ուր է այդ բանը։ Զեց, ուր, ձեր ոստիկանությունն է, դուք տեղը չգիտեք, քեզի բան։ Վայ, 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 այս բիզնեսի ողտուրները կան։ Ալո, կայնեք մտնենք ջոգինգ, ինչ։ Ոնց ծակվավ։ Ալո։ Բարև ձեզ։ Ինձ մի հատ կոկտեյլ կտաք։ Բարև ձեզ, դե ով է սպասարկում։ Բարև ձեզ։ Լյո։ Ախպեր, արա փողերս տունն եմ թողել, լավ չեմ կարա առնեմ։ Լավ, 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 հելանք ժողոս, հելանք ժողոս։ Արա դե փողերը լավ ջան, մոդդ պայ, էլի, վայ։ Մոդդ պայ, մի կառնեիր։ Սոված չէիր մնա, լավ ոչ։ Ավտո էստեղ։ Որ կայնած արա, մեր Հա, բայց դուք ուր եք, որ մի հատ եկամ։ Ասա կգամ մի րոպե։ Որ հասկանամ դուք որ կողմն եք կոնկրետ կգամ։ Հələ մի րոպե։ Այն կողմ, օքեյ։ Այդ կողմ լավ։ Տենց ոնց կամ դե ես։ Արա ախպեր, ֆոտով կգամ, հա։ Սպանին թողին։ Սավտով հա էլի արագ ա, բայց արագ կապ չունի։ Իա, բարև ձեզ, բարև ձեզ, տատի ջան։ Տատի էր տոլիկի, ինչ գիտեմ։ Արի, ես եմ տեղ։ Ահա, գալիս եմ մի վայրկյան։ Ահա, այնա, տեսա ձեզ։ Էս եմ, էս եմ։ Լայք էր դնում եք ժողս սկազան սերիայի համար։ Օ, տենց։ Տեսանք ես, այսօր հուսամ, այստեղ հուսամ պարոն ոստիկան ապահով ա, չէ՞, մահապարտ չեն անի վրես։ Ոյ, ու, ինձ սիրուն։ Հա, բայց մինչև այդ արի քեզ մեծ բան տամ, քեզ պետք է։ Բայց մի վայրկյան մեծ ստեղ անցնեմ նոր, էլի։ Արա, էս ինչ ա կատարվում։ Օխ! Վերցրեց։ Ինչ հատով եկել է։ Էս իա ոստիկանությունը։ Էս չի, արա, էս է կտանեմ, վայ։ Օ, դրոշներ։ Ու բոցը գիտեք որն ա, ժողս, որ Հայաստանի դրոշնիկը։ Այս ինչ, 51 եմ կորցրել։ Մնում եք։ Աղա ջան, կգաս։ Դե ասեք։ Մեկ արեց։ Էդի քաղաքապետարանն ա։ Ինչ է։ Աշնայի։ Նայի։ Ղ-ով, չէ, հուսամ։ Քաղաքապետարանն ա։ Ահա։ Մենակ ես հուսամ լավ ուրիշ բառ լսի, լավ։ Էսի դանակ։ Չէ, դուք ի՞նչ ձեռ եք առնում։ Արա ես կռիվ եմ տալի թրերով, սպանում եմ դրակոնին ու ադմինին, ինձի բերե դա։ Արա, էս ինչ եմ ասում։ Էս ինչ ակամայից հիշողություն եկավ, բայց լավ։ Ինձի բերե դանակ են տվե։ Արի, արա, դանակը ավելի ուժեղ, արի։ Բայց դուք լսեցիք ես ինչ հիշեցի։ Դանակ չտամ։ Ինչ որ ես եմ ինչ հիշեցի, բայց չգիտեմ ճիշտ։ Հրական գոյություն ունի։ Չգիտեմ, ես ուղղակի ակամայից զուտ հիշեցի։ Արի, որ դες բարձր։ Արա, սերեխուն խեք բռնեն։ Սերեխու հարցը չբան չարի։ Չէ, սերեխեն բանտում, արա։ Հագա է։ Բարև, Բալիկ ջան։ Գնանք Արա, արի արի, չեմ սպանել։ վտանգավոր Պապասնիկ երեխա Արի, սա վտանգավոր անձնավորություն է։ Աղա ջան, բարձր։ Երևաց է, տեսնես ված խոսած։ Արի, լավ։ Օ, արա, այս ոստիկան, ահա։ Օխ, դզեց ոստիկանություն չի ելե։ Ինչա գրած։ Լավ, արի։ Կապտինսյանը։ Էս իմ կապիտանի, էսի գնդապետի տեղն է։ Արի դեմս կայնի։ Կարող գաս։ Վերտո! Այդ վերտոլյոտի։ Արի, էլի, տղա ջան։ Ստեղ չէ։ Ա, դու այնպես տպավորություն է, որ դու կյանքում ցած քաղաքում չես ապրել։ Հա, հա, բա, ես բանս չեմ տեսել։ Դզեց, դզեց, ինչ կայֆ տեղը։ Так, Էստից հարցաքննելու եք, հա։ Սուս, դու տես բան չես ունի։ Սա նորմալ կնայք։ Ժողը սպասենք կան հարցեր տան բան անեն։ Դե ինչ է։ Որ արտարոց բանտը կտենակ, խշխշ։ Հենց որ արտարոց բանը կտենակ, մի անգամից կա հարցակվեք, դուք ձերբակալեք։ Ոնց ես։ Յորա, հիմա ես քեզի ցույց կտամ փաստաթղթեր։ Ահա։ Դու հենց հիմա այդ փաստաթղթերով պետք է բաներ հիշես։ Այո։ Մի նայ այդ փաստաթուղթը։ Հիմա նայեմ։ Ա, օքեյ, ինչ որ խառը նկարներ ա։ Ահան։ Ու Մեկը նայ։ հələ։ Հա։ Էս էլ տեսա։ Մի, դու ինչ ես հիշում, դու մի բան հիշ։ Տիգրան ես ասում, չգիտեմ, ինչ որ խոս, չգիտեմ, ինչ որ ինչ ես ունեցել, ինչ ես անցյալ ունեցել, ինչ տպավորություն, դասա էլի։ Դեց բան համարյա չեմ հիշում, մենակ այդ նկարները չգիտեմ Հələ մի ոնց։ րոպե սուս մնա, հələ մի րոպե սուս մնա։ Խշխշ, ձայնագրեցա։ Ահա, ասա։ Ասում եմ, ես մենակ հիշում էի այն ժամանակ այդ բաները, հենց էս ձեր նկարները, էլի, հենց այդ ժայռից ընկնել, Տիկոյի դեմքը։ Հա, ինքը ասաց ինձ մենք ընկերներ ենք, թե չենք եղել, թե ենք եղել, էդ էլ չեմ հիշում։ Շուր խառը չեմ հիշում, սկի, բայց ես հիշում եմ, որ ընկել եմ, ճիշտ է, հստակ չեմ հիշում, գցել են, թե կոնկրետ ընկել եմ, բայց քանի որ մենք Տիկոյից նորություն չունենք, ինքը կորել է, ու պլյուս, չգիտենք ինքը ուր ա կամ ինքն ա ինձ գցե, թե ես իրոք սա այդտեղ ընկել եմ։ Հիշում, հələ ինչին հիշի։ Ուրիշ բան, ուրիշ բան, հիշում եմ, որ ես իրան ինչ-որ զենք տոլի թուր տարա տվեցի ժայռի վրա։ Տենց Իսկ անուն, անուն հիշիլ է, անուն։ Անուն։ Ինչ-որ պատմություն, անուն, չգիտեմ։ Շեյդեր։ Չէ, Շեյդեր։ Հա։ Չէ, ուրիշ, ուրիշ չկա։ Ուրիշ անուն, մի րոպե։ Հələ ուրիշ բան հիշի։ Ինչ որ հիշում եմ ադմին, չգիտեմ ինչ ադմինի մասին, ադմին, ինչ որ Վարտան, տոլի Վարտան էր, Վարդան էր։ Ադմին։ Չգիտեմ։ Էդ եմ հիշում, shader եմ հիշում, մի խոսքով սենց խառը պահեր, բայց կոնկրետ տենց լավ չեմ հիշում ինչ ա եղել էլի։ Իսկ կարող քո հատս մարդը կապում են այս քաղաքի հանցավոր գործերի հետ։ Թե դու вообще Ով, Տիկոն։ Ա, Տիկոն ոնց կարակ ինչ-որ կրիմինալ լինի, չէ, դի անհնարին բան ա, Տիկոն չէր, Տիկոն даже ափսոսում էր ճանճ սպաներ, որ մնաց մարդ սպանի, չէ, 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 դա անհնարին բան ա։ Երևի սարից էլ ես իմ ոտքն ա սայտակ ընկել եմ զուտ, չգիտեմ։ Չէ, չէ, լյոք, չի կարա։ Բժիշկներ, լավ, Վայ ներող։ Չի կարելի սենյակից դուրս գալ, երբ որ հարցաքննություն ա տեղի։ Վայ կներեք։ Իսկ ասում եմ, ես չես ջոգում, ես ասում եմ քեզ, հավատո վստահ եմ, այդ քո բանը դե քո պատահականություն չէր։ Ինչ-որ բանի պատճառով ընկել ես։ Դե հա, բայց Դու ինչ գործ ունես սարում ընդհանրապես։ Դու ինչ գործ ունես այդպիսի տեղ։ Դե նշեցի, որ ինչ-որ թուր պետքա տանեի տայի Տիկոյին։ Տիկոյին։ Ասում ես Տիկոն դες բանի մեջ չկա։ Հակար, դե ինքը ասաց, որ տանեմ տամ, չգիտեմ, ինքը չէր կարող գնար, ես լավ չեմ հիշում, բայց կոնկրետ չեմ կարող էլի սենց ասեմ, բայց վստահ եմ, որ այդ Տիկոն չի կարող ինչ-որ բանդիտ կամ ինչ-որ հանցավոր խումբի կողը հավաքի ու քաղաքին ճնշի։ Դի մի քիչ բարդ բան ա ինքը, այդքան, հա, ինքը էլի խելացի ա, բայց դժվար կարանար այդքան բան աներ։ Ու մանավանդ պլյուս ինձ սպաներ, էդի մի քիչ շատ բան ա էլի։ Ասի, հենց ինչ-որ բանի շե։ Լավ։ Դու վաղը կհելես դու մաքրոտ ու սկսես նոր կյանք, ինչպես, բայց ես քո գործում, արա ասում եմ մի Վայ։ տարի։ Բայց այս գործը շարունակվում է, ես քեզի ամեն օր այցելում եմ։ Ասի մի բան, հենց մի բան հիշես, միանգամից ինձ ես զանգում ու գալիս ես ոստիկանություն կամեր։ Բայց ես ձեր համարը չունեմ, լավ կգամ ոստիկանություն։ Համարը կապ չունի, դու կգաս ոստիկանություն, ես միշտ եմ, միանգամից դա համարը կա։ Всё, Ու ես լավ։ քեզի շուտով գործ էլ կճարեմ, որ դու կանես գոնե միտեղ աշխատես, տենց չես կարող ապրես։ Կելնես նոր մարդկանց հետ կշփվես։ Ոնց հասկանում եմ դու քաղաք, դու որտեղ ես ապրում, մի րոպե։ Տիգրանի մասին մի քիչ պատմի։ Ես հիշում եմ, որ ես ու Տիգրանը նու սկզբից, մի խոսքով ես ինչ-ինչ պատճառներով հայտնվեց Minecraft-ի աշխարհում ու ես ու Տիգրան զուտ իրար հետ գոյատևում էինք, ապրում էինք, մեր կյանքն էինք վաստակում, որ ապրեինք։ Ես միակ տենց մեծ տեղը որ ապրել եմ, այդ եղել է հին Minecraft-ի գյուղերը, Տիկոյի հետ, հետո դրանից հետո, հա, Սևակ ջան, գյուղերը արդեն այս 10 տարի անցել է, ինչ գյուղ։ Մենք գյուղ փոքր ժամանակ ենք ապրում, ինչ գյուղ, вообще։ Դու քանի, արա, դու ինչ հին եք вообще։ Դե այդտեղ եմ ապրել, հետո դրանից հետո Տիգրանի հետ ինչ որ ես իմ ինչ խառը բան ելավ, ինքը կորավ, հայտնվավ, կորավ, հայտնվավ, ու էլ չեմ հիշում ոչ մի բան նորմալ, ասաց է ժայռ բան այդ բաները ու արթնած աչքերս բացել եմ, տենամ քաղաք։ Ես ոչ մի բան չգիտեմ։ Ոնց ես մեռնելիս պրծել, ուղղակի դու վախնում ես։ Դե հա։ Այ քեզ բան։ Էս էլ կպահեմ ինձ որպես զենք, որ ասեք։ Ամենակարևոր բանը դա մասը էլ բացակայում է, հա։ Դե ամենակարևորը հա բացակայում է։ Լավ, դե ես արդեն գնամ ուշ էլ ա, գնամ տուն, որ հասցնեմ մի խոսքով իմ գործերը։ Արի քեզ գոնե արի գնա լավ։ Վայ, սենց դուրս էի։ Ուզում ես մեքենա կարամ տամ քեզ։ Չէ, տենց կարիք չկա, ես նորմալ քշելը չգիտեմ, նենց որ պետք չի։ Լավ, իմացի, իմացի, իմացի։ Ինչ Ինձ որպես ոչ թե կարաս ոստիկան մոտ բան մոտենաս, որպես քո բան, այլ որպես քո ընկերուհի ու կարաս հետս ինչ-որ բանով կիսվես, ամեն ինչով, եթե հիշես էլ ինչ-որ բան, զգաս ինչ-որ վատ բան ես, են, իմ հետ կարաս կիսվես, ես տես բաների հետ փորձ ունեմ։ Եղավ, լավ, մերսի շատ։ Դե ես գնամ, Հասկանում եմ դու լավ մարդ ես։ դե, էս տանակն էլ մերսի շատ որ տվեցիք, դե ինձ վերջո հետապնդում են, ուզում են սպանեն, ես գիշերն է, դե վտանգավոր է, ես գոնե սրանով կպաշտպանվեմ։ Ահա, всё։ Մի խոսքով, Դե ես էլ հերթապահության եմ, լավ, Հա։ հաջողություն։ Տեսություն, ես գնամ արդեն, եւ ժողս, հա, մի Դե խոսքով հարցս, դե կգրեմ։ հարցս մի հատ Կզանգեմ։ Հա, հա, կասեմ, տեղի կասեմ։ Վերջ ժողս, ես լքեցի արդեն իմ այդ իմ ոստիկանությունը, իհարկե ասենց ինչ խառը պահեր էր, բայց դե գնանք տուն այս գիշերով, ճիշտ է, մի քիչ վտանգավոր է, բայց զգուշ կլինենք, դժվար ինձ այս գիշերով բանդիտները բռնեն ու ես ձեռերը դանակ ունեմ, պաշտպանված եմ։ Մի խոսքով, ցտեսություն բոլորիդ, ձեր հետ ես Էլիով Gaming-ը, հաջողություն բոլորիդ, սպասեք հետագա զարգացումներին, մի խոսքով, ցտեսություն, այսպես անեմ, բոլորիդ։